Թուրքիե փամբեր խաչ տերավորել խաչ կրողներին բոլորին կոտորելա նա շոու անում ոնց որ հայերեն ասում են ցուցամոլություն ուզմա որ եվրոկազմի մեջ մտնի որ ես բարեխիչ ազգ եմ Իվերջո նաև այդ գեցվածքով պարստորեն այնպես արեցին, որ խնդիրը ընդամենը վերածվեց խաչ դնել չդնելուն, բայց այդ չէ հարցը, հարցը այն է, որ իրենք մեր եկեղեցին վերածել են թանգարանի և փորձում են այդպես պարտադրել մեզ նաև, իսկ մենք չենք ընդունել դա, մենք սրանից է որ դժգոհենք, բարձ է որ դա մենք համարում ենք եկեղեցի, դարին 365 օր պետք է որ գնանք աղոթենք, Եվ ոչ թե միայն այն օրը, երբ Թուրքիան մեզ արդում։